Ավետարան ըստ Հովանու, գլուխ 10. Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, ով որ դռնովը չէ մտնում ոչխարների գավիթը, այլ ուրիշ կողմից է վեր ելնում, նա գող է և ավազակ, բայց դռնովը մտնողը ոչխարների հովիվն է։ Դռնապանը նրա համար բաց է անում, և ոչխարները նրա ձայնը լսում են, և նա իր ոչխարներն իրանց անունովը կանչում է, և նրանց դուրս է հանում։ Եվ երբ որ իր ոչխարները դուրս է հանում, նրանց առաջից գնում է, և ոչխարները գնում են նրա ետևից, որովհետև նրա ձայնը ճանաչում են, բայց օտարի ետևից չեն գնում, այլ նրանից փախչում են, որովհետև օտարների ձայնը չեն ճանաչում։ Այս առակը Հիսուսը ասեց նրանց, բայց նրանք չգիտեին, թե ինչ էր այն, որ խոսում էր նրանց հետ։ Հիսուսը դարձյալ նրանց ասեց. «Ճշմարիտ, ճշմարիտ ասում եմ ձեզ, թե ես եմ ոչխարների դուռը։ Ամենքը, որ ինձանից առաջ եկան, գողեր են և ավազակներ, և ոչխարներն էլ նրանց չլսեցին։ Ես եմ դուռը. եթե մեկն ինձանով ներս մտնե, կապրի, և կմտնե և դուրս կգա, և արոտ կգտնե։ Գողը չէ գալիս, բայց միայն որ գողանա և սպաննե և կորցնե։ Ես եկա, որ կյանք ունենան, և էլ ավելի ունենան։ Ես եմ բարի հովիվը։ Բարի հովիվն իր անձը դնում է ոչխարների համար, բայց վարձկանը, որ հովիվ չէ, որ ոչխարներն իր անը չեն, տեսնում է գայլին գալիս և թողում է ոչխարները և փախչում, և գայլը հափշտակում է նրանց և ցրվում է ոչխարներին, և վարձկանը փախչում է, որովհետև վարձկան է և ոչխարների համար հոգս չունի։ Ես եմ բարի հովիվը, և ես իմիններին ճանաչում եմ, և իմիններիցն էլ ճանաչվում եմ։ Ինչպես Հայրն է ինձ ճանաչում, ես էլ ճանաչում եմ Հորը, և իմ անձը դնում եմ ոչխարների համար։ Եվ ուրիշ ոչխարներ էլ ունիմ, որ այս գավիթիցը չեն, և նրանց էլ պետք է բերեմ, և իմ ձայնին կլսեն, և մի հոտ կա, մի հովիվ կլինին։ Նրա համար իմ Հայրը սիրում է ինձ, որ իմ անձը դնում եմ, որպեսզի դարձյալ առնեմ նրան։ Ոչ ով նրան վեր չէ առնում ինձանից, այլ ես ինքս եմ ինձանից դնում նրան։ Ես իշխանություն ունիմ նրան դնելու և իշխանություն ունիմ նրան դարձյալ առնելու։ Այս պատվերն առա իմ Հորիցը։ Արդ դարձյալ բաժանմունք եղավ հրեաների մեջ այս խոսքերի համար, և նրանցից շատերն ասում էին, թե դև ունի և գժվում է։ Ինչու եք ականջ դնում դրան։ Ուրիշներն ասում էին, այս խոսքերը դիվահարի խոսքեր չեն, միթե դևը կարող է կույրի աչքերը բանալ։ Այն ժամանակ Երուսաղեմումը նավակատիք տոն եղավ, և ձմեռն էր, և Հիսուսը ման էր գալիս տաճարումը Սողոմոնի սրահի մեջ։ Հրեաներն էլ նրան շրջապատեցին և ասեցին նրան. «Մինչև ե՞րբ ես պահում մեր հոգիները տարակուսանքի մեջ, եթե դու ես Քրիստոսը, համարձակ ասիր մեզ»։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Ասեցի ձեզ և չեք հավատում։ Այն գործերը, որ իմ Հոր անունովը գործում եմ, դրանք վկայում են ինձ համար, բայց դուք չեք հավատում, որովհետև իմ ոչխարներիցը չեք, ինչպես որ ասեցի ձեզ։ Իմ ոչխարներն իմ ձայնը լսում են, և ես ճանաչում եմ նրանց, և իմ ետևից գալիս են։ Եվ ես հավիտենական կյանք եմ տալիս նրանց, և նրանք հավիտյան չեն կորչիլ, և ոչ ով չի հափշտակիլ նրանց իմ ձեռիցը։ Իմ Հայրը, որ նրանց տվավ ինձ, ամենից մեծ է, և ոչ ով կարող չէ իմ Հոր ձեռիցը հափշտակել նրանց։ Ես և Հայրը մի ենք»։ Հրեաները դարձյալ քարեր վեր առան, որ նրան քարկոծեն։ Հիսուսը նրանց պատասխանեց. «Շատ բարի գործեր ցույց տվի ձեզ իմ Հորիցը։ Նրանցից ո՞ր գործի համար եք ինձ քարկոծում»։ Հրեաները պատասխանեցին և ասեցին. «Բարի գործի համար քեզ չենք քարկոծում, այլ հայհոյության համար, և որ դու մարդ լինելով քո անձնաստված ես անում»։ Հիսուսը նրանց պատասխանեց. «Գրված չէ՞ ձեր օրենքում, թե ես ասեցի աստվածներ եք։ Եթե նրանց աստվածներ է ասում, որ Աստծո խոսքն եղավ նրանց, և կարելի չէ, որ գիրքը եղծանվի, ապա նրան, որ Հայրը սրբեց և ուղարկեց աշխարհ, դուք ասում եք, թե հայհոյում ես, որ ասեցի, թե Աստծո որդի եմ։ Եթե իմ Հոր գործերը չեմ գործում, մի հավատաք ինձ։ Ապա եթե գործում եմ,
թեև ինձ էլ չհավատաք, գոնե գործերին հավատացեք, որ ճանաչեք եւ հավատաք, թե Հայրն ինձանում է եւ ես նրա մեջ։ Դարձյալ ուզում էի նրան բռնել, բայց նրանց ձեռիցը դուրս եկավ եւ դարձյալ գնաց Հորդանանի այն կողմը, այն տեղը, որ Հովհաննեսն էր առաջուց եւ մկրտում էր, եւ այնտեղ էր կենում։ Եվ շատերը նրա մոտ եկան եւ ասում էին, թե Հովհաննեսը ոչ մի նշան չգործեց, բայց բոլորն, ինչ որ Հովհաննեսը նրա համար ասեց, ճշմարիտ էր, եւ այնտեղ շատերը հավատացին նրան։